Այնպես պետք է անես, որ նրանք վերջ տանան իմաստ թափառելուն, դառնան նպատակասլաց և իմանան, թե ինչի համար են ապրում։ Մեր նեպարը, իմ ու քոնը, մեզ հերիք էր մագնիտոֆոնը, Ապեր, արտասահմանցի ես։ Աստվածի, ես ինչ դժվար հանձնարարություն ինձ բաժին հասավ։ Լուրջ գործն է անբանությունը, չունի ոչ մի կապ, մեր օրը անկապ, միշտ լինում ենք պարապսարամ, խիստ զբաղված ենք պարապությամբ, մենք ժամանակը եկեք գլորենք, թող գլորվի ու թող գնա, ոչ մի բանի հավես չկա։ Ոնց որ տեսնում ես, մենք ընկերների պակաս չունենք։ Խորհուրդների պակաս, առավել ևս։ Երազանք, քեզ հավաքիր, դժվարություններից չեմ վախենում, դժվարությունները հաղթահարում են։ Ահ, սիրտս էլ չի դիմանում։ Ինչ եք ասում, ուրեմն անտառի վերջին մարգարիտներից ծնված աղջիկներ են ապրում, ինչ հետաքրքիր է։ Համաց, հանկարծ չար մարդիկ չլսեն, թե չէ գնում են նրան տղյակ ու գողանում այն մարգարիտները, որոնցից դեռ պետք է մարգարիտիկներ ծնվեն։ Մենք ուրիկներ ենք, բարի մարգարիտիկներն ենք, հայր հատիկներ ենք, ջերմակ մարգարիտներ, խեց ու միջի շատ դժվար դուրս գալով, շրջագայում ծովերով, մենք հարազատ տղյակին ենք ասում, ու այսպիսին ենք դառնում, Անունս արդեն անմխիթար է։ Անմխիթար։ Կարդալ չգիտեք ինչ է։ Դուք չես սխալվեք, այդպես ինչպես մեր։ Դու դիպլոմ չես ստանա։ Սենց բաներից սիրտս ոնց է լցվում։ Երազանք, այսօրվանից քեզ է վստահվում հեքիաթավանում ապրող մարդկանց երազանքները։ Այս պահից սկսած դու երազանքների հրեշտակն ես։ Կա երազանքների հրեշտակ, նա մեզ է միշտ Ձերդ միայն նստել սպասելով չես իրականացնի։ Աշխատասիրության շնորհիվ է, որ երազանքներն իրականություն են դառնում։ Եվ եթե ցանկություններդ բարի են, ուրեմն իմացիր, որ ես միշտ քեզ հետ եմ։